Հարգելի բարեկամներ, ռուս նշանավոր հեռուստահաղորդավար, հասարակական քաղաքական հեղինակավոր գործիչ Վլադիմիր Պոզները քիչ առաջ հրատապ եւ սենսացիոն հայտարարությամբ է հանդես եկել։ Պոզները, ինչպես հայտնի է, իսկապես մեծ ազդեցություն ունի ոչ միայն Ռուսաստանում, այլ նաեւ հետխորհրդային երկրներում։ Այս անգամ Վլադիմիր Պոզները խոսել է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև եղած լարված հարաբերություններին, ինչպես նաեւ բացահայտել Ռուսաստանի դերը այդ կարգավորման հարցում եւ թե ինչը պատրաստվում անել Ռուսաստանի զինված ուժերը Ադրբեջանի հետ, եթե այսպես շարունակվի։ Պոզները բացառիկ մանրամասները հայտնել իր աղբյուրներից ճշտած։ Իսկ ինչպես հայտնի է, Վլադիմիր Պոզները իսկապես բավական մեծ եւ հզոր կապեր ունի հատկապես Կրեմլում։ Եվ այսպես, հարգելի բարեկամներ, այս պահին ձեր ուշադրության ենք ներկայացնում Պոզների հայտարությունը։ Ժամեր հետո Սոչի քաղաքում կկայանա Հայաստանի Հանրապետության վարչապետ պարոն Նիկոլ Փաշինյանի եւ Ադրբեջանի նախագահ պարոն Իլհամ Ալիևի, ինչպես նաեւ Ռուսաստանի Դաշնության ղեկավար պարոն Վլադիմիր Վլադիմիրովիչի հանդիպումը։ Երկկողմ հանդիպումը իսկապես մեծ նշանակություն ունի ոչ միայն հակամարտող կողմերի, որն է Հայաստանը եւ Ադրբեջանը, այլ նաեւ Ռուսաստանի, ինչպես նաեւ առհասարակ աշխարհի համար, քանզի հենց այս հակամարտությունից է շատ կախված աշխարհակաղակական նոր զարգացումները եւ տարածաշրջանային ցնցումները։ Եթե անկեղծ ասեմ, ինձ ամենևին դուր չի գալիս Ադրբեջանի նախագահի վերջին շրջանում արված թե հայտարարությունները եւ թե գործողությունները։ Ինձ համար իսկապես զարմանալի էր, թե ինչու ու ինչի համար է Ալիևը ձգտում հասնել նրան, որպեսի իրենից հիասթափվեն նաև սեփական երկրում։ Չէ՞ որ ադրբեջանցիները արդեն իսկ մեծարում եւ աստվածացնում են նրան Ղարաբաղի չակերտավորված վերադարձի համար։ Էլ ի՞նչ է ուզում պարոն Ալիևը, ինչու չի հանգստանում եւ ի՞նչն է ստիպում նրան ներքաշվել նորանոր սադրանքների եւ կռիվների մեջ։ Իհարկե, թող միամտություն չթվա, թե ես չեմ հասկանում, որն է Ալիևի ուզածը եւ որ Ալիևը այստեղ չի գործում միայնակ, այլ նրա թիկունքում կան հզոր ուժեր, որոնք ստիպում են Ադրբեջանի ղեկավարին գնալ նման քայլերի։ Սակայն ես կարող եմ 100%-ով համոզված ասել, որ Իլհամ Ալիևը այն ղեկավարը չէ, որ հեշտությամբ տրվի, ասենք օրինակ Թուրքիայի նախագահ Էրդողանի հրահանգներին ու հրամաններին եւ կատարի այն ամենը, ինչ վերջինս ասում է։ Ես կարող եմ վստահ ասել, որ այն, ինչ անում է Ալիևը, առնվազն բխում է Ադրբեջանի իր պատկերացմամբ շահերից եւ Ալիևի սրտով է։ Սակայն կարող եմ նաեւ մեկ այլ բացահայտում անել Ալիևի համար, որ այդ ամենը շատ շուտով վերջանալու է աղետալի հետևանքներով նույն Ադրբեջանի համար։ Իսկ Թուրքիան հեշտությամբ լվանալու է իր ձեռքերը եւ ադրբեջանցիների միջոցով փորձելու կարգավորել իր հարցերը։ Ինչևէ, արդեն ժամեր հետո այդ կարևոր հանդիպմանը իսկապես կլինի մի շարք հրատապ հարցեր, որոնք մեծ հույս ունեմ, որ կստանան իրենց պատասխանները։ Սակայն ես ունեմ տեղեկություններ այն մասին, որ եթե Ադրբեջանի մեծարգո նախագահ Իլհամ Ալիևը նորից շարունակի, այսպես ասած, ձգձգել պրոցեսները, Հայաստանին ներքաշել անլուծելի հարցերի մեջ եւ Ռուսաստանին դնել շատ անհարմար իրավիճակում, ապա Ադրբեջանը հենց ինքն է ընկնելու լուրջ խնդիրների մեջ։ Ռուսաստանի Դաշնությունը այլևս որոշել է գործել ավելի կտրուկ եւ ավելի կենտրոնացած։ Այլևս թող ադրբեջանցիները հույս չունենան, թե Թուրքիայի օգնությամբ նրանք կարողանան թեկուզ Ռուսաստանից փոկել այն, ինչ իրենք ցանկանում են։ Հավատացեք, ես այնինչ ասում եմ 100%-ով վստահությամբ, Ադրբեջանը այլևս չի ստանալու այն բոլոր թողտվությունները, որ Ռուսաստանը նրան շնորել է։ Ինչի կապակցությամբ ես պետք է իմ անկեղծ դժգոհությունը հայտնեմ Ռուսաստանի ռազմաքաղաքական ղեկավարությունից, որ նրանք թույլ են տվել Ալիևին անել այն, ինչ սրտին կամ խելքին գալիս է։ Հետևաբար, արդեն այսօրվա հանդիպումից Սոչիում կայանալիք իսկապես շատ բան է կախված։ Եթե Ալիևը վերջապես թափվի եւ ադեկվատ որոշումներ կայացնի, ինչպես նաեւ առաջարկներ, ապա հնարավորություն կա լավացնելու
Հայաստանի և Ադրբեջանի հարաբերությունները, բայց եթե Ալիևը հերթական անգամ փորձեց իրեն դնել մերօրյա կայսերի տեղ, ապա թե Ալիևին և թե Ադրբեջանի սպասվում է շատ մեծ ուտահաճ անակնկալներ, իսկ թե ինչ տեսքով է դրանք լինելու, դա ես կասեմ մի քանի օրից, երբ տեղեկանամ, թե ինչպես է իրեն դրսևորել Ալիևը, սակայն կարող եմ 100%-ով ասել այն, որ եթե Ալիևը շարունակի իր նման մանկապատենական պահելաձևը, ապա շատ է զղջելու, իսկ Ռուսաստանի Դաշնության ղեկավարությունը ես եւս մեկ անգամ ցանկանում եմ կոչանել, որ օր առաջ, ժամ առաջ սթափեցնի պարոն Ալիևին եւ երկնքից իջեցնի ներքև, հակառակ դեպքում Թուրքիան եւ Ադրբեջանը ամենամեծ վտանգն են ներկայացնելու ոչ միայն Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի համար, այլ նաեւ Ռուսաստանի, եւ թող Ռուսաստանը երբեք ու երբեք չմոռանա, որ ինքը շատ մեծ ու կոնկրետ պարտավորություններ ունի իր ռազմավարական գործընկեր եւ դաշնակից Հայաստանի Հանրապետության հանդեպ, գրել է Վլադիմիր Պոզները։ Այլ կարևոր թեմայով, Ռուսաստանը պատրաստ է աջակցելու հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման, Մարիա Զախարովա։ Ես կարող եմ հաստատել, որ Հայաստանը դիմել է Մոսկվային, Երևանի և Անկարայի միջև միջնորդության աջակցության հարցով։ Այս մասին ամեն շաբաթյա զրույցի ժամանակ հայտարարեց Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ մամլոխոսնակ Մարիա Զախարովա, անդրադառնալով հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման մասին կարևոր հարցին։ Ռուսաստանը շահագրգռված է դրանում եւ նախկինում եւս բազմաթիվ ջանքեր է գործադրել հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացում։ Մեր երկիրը պատրաստ է հետագայում եւս աջակցելու դրան, ասաց Մարիա Զախարովա։ Նրա խոսքով գործընթացի մեկնարկը կնպաստի տարածաշրջանում ընդհանուր իրավիճակի առողջացմանը եւ բարիադրացիությանը վստահության մթնոլորտի ձևավորմանը, ինչ նաեժմ առավել քան արդիական է։ Երբ կլինեն գործնական նորություններ, մենք անպայման կտեղեկացնենք ձեզ այդ մասին, եթե իհարկե դա չվնասի բուն բանակցային գործընթացին, հաշվի առնելով դրա շատ կարևոր զգայնությունը, ավելել է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովա։ Բարեկամներ, հավելենք, որ այսօր տեղի ունեցած բրիֆինգի ժամանակ, երբ Մարիա Զախարովան ամեն շաբաթյա ինտերվալով պատասխանում է լրագրողների և հասարակական քաղաքական գործիչների տարբեր հարցերին, պատասխանել է հայ ազգի մեր քաղաքական գործիչներից մեկի հարցերին, որում ևս անդրադարձ է կատարվել Հայաստանի և Թուրքիայի հարաբերությունների, ինչպես նաև դրանում Ռուսաստանի միջնորդության և աջակցության խիստ կարևոր հարցին։